Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, սամ բոլորակ նեգլ խավոր թողարկմամբ բարև ձեզ։ Եվ այսպես նախ մեկ արտակարգ դեպքի մասին, խոշոր ավտովթար է տեղի ունեցել Վանաձոր քաղաքում, կա 5 վիրավոր, նրանց տեղափոխել են բժշկական կենտրոն։ Դեպքի մանրամասները ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Խոշոր ավտովթարը գրանցվել Լոռիում, Վանաձորում ժամը 10-ի սահմաններում Դեմիրճյան փողոցում իրար են բախվել ՎԱԶ 2104 և Grand Cherokee մակնիշի ավտոմեքենաները, վերջինս բախվել է նաև էլեկտրասյանը։ Վթարի հետևանքով երկու վարորդներն ու ուղևորները տարբեր մարմնական վնասվածներով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն։ Ընդունման պահին նրանց վիճակը գնահատվել է ծանր։ Վիրավորների մոտ ախտորոշվել է կողերի և վերջույթների կոտրվածքներ, գլխուղեղի ցնցում, կրծքավանդակի վնասում և այլն։ Այս պահին նրանց կյանքին վտանգ չի սպառնում, հիվանդները գտնվում են բժիշկների հսկողության տակ։ Կողերի կոտրվածքը դա պոտենցիալ վատացող ստաբիլ պահում ենք, հեմոպեն և մոտորաշ չզարգանա։ Ուղերի ցենտրումը կոնտրոլի տակ պետք է պահվի, դինամիկ հսկողությամբ նայվի։ Այսինքն այդ երեքը ստաբիլ պետք է հսկողության տակ գտնվեն, ներկուսը կարան դաժե առաջիկա մի քանի ժամվա ընթացքում տուն գնա։ Ոստիկանության կողմից կատարվում է քննություն վթարի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա բարի լուրեր, Վանաձորցի Տիգրան Կիրակոսյանը հերթական անգամ բարձր է պահել Լոռու մարզի ու հանրապետության պատիվը աշխարում, ինչպես պատմում է իմ գործընկերը։ Սոչի քաղաքում նախորդից մեկնարկել է սամբոյի աշխարհի 2017 թվականի առաջնությունը, որին այս անգամ մասնակցում է ռեկորդային 93 պետության ավելի քան 1000 մարզիկ։ Առաջին անգամ աշխարհի ուժեղագույնի համար պայքարելու են Չինաստանի, Եգիպտոսի, Կոտդիվուարի, Սենտ-Լուիսի, Հոնկոնգի և Բանգլադեշի սամբիստները։ Armenia! Bangladesh! Հայկական պատվիրակությունը մրցումներին մեկնել է 15 մարզիկով, նրանցից 2 աղջիկների, 8 տղաների և 5 մարտական սամբո մրցապայքարում պայքարելու են չեմպիոն ճանաչվելու համար։ Հայաստանը ներկայացնող մարզիկների ցանկում է նաև 5-րդ տարին անընդմեջ Վանաձորի 10 լավագույն մարզիկների ցանկը գլխավորող միջազգային սպորտի վարպետ Տիգրան Կիրակոսյանը։ Մրցումային առաջին օրը Հայաստանը ներկայացնող 52 կիլոգրամ քաշային կարգում Եվրոպայի չեմպիոն Տիգրան Կիրակոսյանը հաղթելով ռուս և ղազախ մարզիկներին անցավ եզրափակիչ, որտեղ և լավագույնի կոչման արժանանալու համար մրցակողին պայքարեց մոնղոլ մարզիկի դեմ։ Համար պայքարի արդյունքում 5-1 հաշվով Տիգրան Կիրակոսյանը նվաճեց ոսկե մեդալ և դարձավ աշխարհի չեմպիոն։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Շարունակում ենք և թողարկման այս հատվածում, որվա հերոսները փոքրիկներն են, Տաշիրի, Մանկապարտեզի երեխաները հետաքրքիր միջոցառմամբ են հանդես եկել գովերգել աշունը, Հայաստանն ու Հայաստանի արժեքները։ Մանրամասները ռեպորտաժում։
Վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանի անվան մանկապարտեզն է Տաշիր քաղաքում կառույցի պատմության մեջ առաջին աշնանային միջոցառումն է տեղի ունենում։ Փոքրիկներն ու դաստիարակները երկար են պատրաստվել։ Միջոցառումը պետք է այնպես լինի, ինչպես երեխաների համար ստեղծված պայմաններն են, որոնք այս համակարգում ի սկզբանե նոր որակային խոստանում։ Աշուն, Հողագործ, Բերքու Բարիկ, Երկու Պար, մանկապարտեզում միջոցառման օրը ամեն ինչ հիշեցնում էր հայկական ավանդույթների մասին, որոնք լավագույնս սերտել էին փոքրիկները։ Ասում են, բերքահավաքը պետք է գոհությամբ ու օրհնությամբ իրականացնել, որպեսզի ձմռանը ստացված բերքն ու բարիկը հաշտ ու համերաշխ վայելես։ Փոքրիկներն այս ամենից դեռ լավ գլուխ չեն հանում, բայց երգերը, պարերը, բանաստեղծություններն ու բեմադրությունը գերազանց էին յուրացրել։ Կարապետյանների ընտանիքի ֆինանսավորմամբ կառուցված մանկապարտեզը վաղուց դարձել է փոքրիկների կյանքի ամենակարևոր օրժանը։ Հենց այստեղ նրանք լավագույնս պատրաստվում են դպրոցին, ձեռք բերում գիտելիքներ ու յուրաքանչյուրը բացահայտում է իր տաղանդն ու կարողությունները։ Ծնողների համար ավելի մեծ երջանկություն չկա, քան հետևել, թե ինչպես է երեխան սկսում ինքնադրսևորվել, առաջին անգամ բեմ բարձրանալ ու զարմացնել իր տաղանդով։ Աշնանային տոնը փոքրիկների հարկի տակ առանձնացավ նաև այս տեսանկյունից։ Այսօր մեր բարիկները ապացուցեցին, որ Հայաստանում լավագույն իրավաբանները, լավագույն տնտեսագետները, լավագույն պատմաբանները և ամենակարևորը լավագույն հայրենասերները հենց դուրս են գալու այս հաստատությունից։ Դուք այսօրվա մեր հերոսներն եք, ապրեք դուք, ուղղակի չեք պատկերացնում ինչ ողջավորությամբ էին ցոցերի մասնակցում։ Այսօր մենք փորձեցինք վերհիշել, որ Հայաստանը միայն Արևելյան Հայաստան և Արցախը չէ։ Մեզնից արևմուտք կա մի Հայաստան, միջոց երկիր, հարուստ երկիր։ Ու ես վստահ եմ, որ այդ բալիկները ոչ թե 1915 թվականի զոհերի հետնորդներ են, այլ պահանջատեր են, այլ հայրենասեր են, խելացի են, ուշիմ են, աշխատասեր են ու ջանասեր են։ Այսօրվա գլխավոր մեղավորը մինչև Տաշիրի ու Ստեփանավանի մանկապարտեզներում հարյուրավոր փոքրիկներ արդեն վայելում են Տաքուկ մանկապարտեզները, Սպիտակ, Ալավերդի և Իջևան քաղաքներում Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ շարունակվում են նոր մանկապարտեզների կառուցման աշխատանքները։ Կարապետյանների ընտանիքը փոքրիկների կյանքը ավելի լավը դարձնելու համար 5 միլիոն դոլարի ներդրում է կատարել։ Թողարկման այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմից։ Հյուսիսային Կորեայի ավելի մեծ քանակությամբ զենք ստանալու յուրաքանչյուր քայլը վտանգավոր է, այս մասին հայտարել է ամենանախագահ Դոնալդ Թրամփը։ Նրա խոսքով տարածաշրջանի ապագան չպետք է դառնա բռնապետի բռնի նվաճման և միջուկային շանտաժի հիվանդ երևակայության պատանդը։ Գերմանիայի ստորի Սաքսոնիա դաշնային հողի նախկին սանիտար Նիլսին ևս 16 մարդու սպանության մեջ են կասկածում։ Զոհերի ընդհանուր քանակը, որոնց սպանությունը կարող է Նիլսը առնչություն ունենալ, հասել է 106-ի։
Լիբանանի նախկին վարչապետը Սաուդյան Արաբիայում տնային կալանքի տակ չի եղել, և նրա տեղաշարժը որևէ կերպ սահմանափակված չէ, այս մասին ասել է Ֆրանսիայի արտգործ նախարար Ժան-Իվ Լե Դրիանը։ ԱՄՆ-ն այլևս չի կարող անդուրժել առևտրիկանոնների քրոնիկական խախտումները և կպնդի արդարացի ու իրավահավասար առևտրային քաղաքականություն իրականացնել։ ԱՄՆ-ն առևտրային հարաբերությունները կզարգացնի արդարության և փոխադարձության սկզբունքների վրա։ Ռեժիսոր Ջորջ Լուկասի հիմնած Լուկաս ֆիլմ կինոընկերությունը հայտնել է աստղային պատերազմներ ֆանտաստիկ սագայի շրջանակում նոր 4-րդ երապատման ստեղծման մասին։ Մարզական հագուստ և աքսեսուարներ արտադրող Ռեբուկ հանրահայտ ընկերությունը և բրիտանացի երգչուհի դիզայներ Վիկտորիա Բեքհեմը մարզահագուստի հավաքածու կստեղծեն։ Նշվում է, որ ուժեղ և ինքնավստահ կանանց նվիրված հավաքածուն կներկայացվի 2018 թվականի վերջին։ 69 տարեկան հասակում մահացել է ռուս հայտնի երգիծաբան Միխայել Զադորնովը։ Լենտարուի փոխանցմամբ Զադորնովը տարապում էր գլխուղեղի քաղցկեղի հիվանդությամբ։ 2016 թվականի աշնանից նա դադարեցրել էր իր ելույթները քիմիաթերապիայի պատճառով։ Նոյեմբերի 9-ին ԱՄՆ Տեխաս նահանգի Հյուստոն քաղաքում 84 տարեկանում կյանքից հեռացել է ամերիկացի դերասան Ջոն Հիլերմանը։ Այս մասին CNN-ին հայտնել է դերասանի ներկայացուցիչ Լորի Դեվալը։ Հայաստանի կինոգործիչների միությունում տեղի է ունեցել երիտասարդ ռեժիսոր, հայ ֆիլմի վերածնունդ նախաձեռնության ղեկավար Հայկ Բաբայանի և միության նախագահ Հարություն Խաչատրյանի հանդիպումը վերջինիս նախաձեռնությամբ։ 1.5 ժամ տևողությամբ հանդիպման հիմնական թեման կինոթանգարան ստեղծելու գաղափարն էր։ Սաուդյան Արաբիայի և Իրանի միջև սրվող հակամարտությունը և դրա հետևանքով Լիբանանում սկսվող ճգնաժամը նոր վտանգներ են պարունակում տարածաշրջանի հայ համայնքների համար։ Միացյալ Նահանգներն իր հերթին կողմերին ուղված խաղաղության կոչ է արել։ Եվրամիությունը կհետևի, որ Իրանի միջուկային համաձայնագրի իրականացումը շարունակվի բոլոր մասերով, այս մասին ասել է Եվրամիության արտաքին քաղաքականության հարցերով գերագույն հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին։ Նրա խոսքով համաձայնագիրը եվրոպական և միջազգային բազմակողմանի դիվանագիտության խոշոր նվաճում է։ Իրաքի խորհրդարանի պատգամավոր Վիան Դահիլը հայտնել է, որ երկրի հատուկ ծառայությունները Ռուսաստանի Դաշնության մոտ 500 կին քաղաքացու են ձերբակալել, ովքեր մեղադրվում են Դահիշի հավեքճական խմբավորման հետ կապ ունենալու համար։ Ամերիկան Սիրիա ամհրադադարի նոր գոտիների ստեղծումը համարում է Ժնևյան գործընթացի իրագործման ընդանող ճանապարհ։ Շրամփը Ժնևյան գործընթացը ճիշտ ճանապարհ է համարում սիրիական ճգնաժամից դուրս գալու համար։ Այսքան այս թողարկման համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն և հաճելի հանգստյան օրեր։